Վարդի եւ սոխակի սիրո հանգրվան է եւ հենց այդ պրիզմայով էլ աշուրները նայում են կյանքին ու աշխարհին իմ սիրելին է նա մեն կյանքին ու աշխարհին է ստեղծագործում անձամբ ինձ կոչում են Վարդերի աշուր Վարդի աշուր որտեղ իմ երկրի մեծամասնությունը ինչու անդրադառնում է Վարդի եւ Բլբուլի սոխակի սիրուն անգամ վերնագրերի մեջ կարող ենք տեսնել Վարդ բառը իմ երկրից են օրինակ կոկոմ Վարդի փշեր ունես Սև Վարդի փուշ է քո սերը, Վարդերս, կամ իմ յարը սոխակ է, դե խոսիր լրաց բլբուլս, անդատ զգացում է, որ շատ եմ անդրադառնում բլբուլ, սոխակ, Վարդ, բառերին, և Վարդի բլբուլի սիրուն, բայց անկեց ասած ցավալիորեն բոլորս գիտենք, որ աշո միասնությունը քովական ուժի մեջ է, այդ կարգախոսով երբ որ առաջնորդվում ենք, բնականաբար գրում ենք այնպիսի ստեղծագործություններ, որոնք արդիական են եւ ժամանակի ռիթմն ու շունչն են կրում։ Օրինակ, ով չգիտի այս պահին Սյունիքի վիճակը, Բերձոր ենք խոսում, մեր ակտիվ բառապաշարի մեջ ավելացել են Սուրբ բառեր, Շուշի, Ղազանչեցոտ եկեղեցի, Բերձոր, Սյունիք, անդադ Գորիս այդ բառերը, ոթեկուս հատուկ անուններ, տեղանուններ մենք շատ ենք գործածում հասկանալի պատճառով։ Պաշտպանության բառ 2020 թվականի ապրիլի 1-ն էր, Աջիվանու անմանաշուղական դպրոցում էինք, ես Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Թոմաս Փողոսյանը, որ նաև Հայաշուղների միության նախագահն է, մտավ աշուղների սենյակ, ներկային մեր նաև երջանկաշատակ աշուղներ Անդրանիկ ու Ջանցին, որին ձեռնադրել են, կոչում են տվել Հավասին ու Շահենը, աշուղորնիկը և Այկ, Ներորի աշուղներ Լեյլին, Սիրված աշուղ։ Իմ յարը սոխակ է, սերը հուր կրակ է, երբ կտան չեն յար, վարդ սիրտս կմաշ է, ճամպինի սուր կաշ է, երբ կհան չեն յար, երբ կհան չեն Yara inche sohake in yara sohake seher hurrake ye kokran che yar on sitas kamashe champini zur kashe ye kokran che yar ye kokran che yar Եվ ես ուզում եմ նաև հավատացնել, որ իսկապես պիտի հավատանք հայ ժողովրդի ոգուն, հաղթական ոգուն եւ հավատանք, որ երբեւե Սյունիքը Թուրքինը չի դառնա, ալ թե ինչու ես ուզում եմ այսօր բոլորի թվել իմ ասել կարդալ ասմունքել իմ Գորիս բանաստեղծությունը, որը տարիներ առաջ եմ գրել, այդ Հարութ Բերևս Տավուշի մարզպետանի մշակույթի և սպորտի բաժնի վարիշն էի, Գորիսի 130-ամյակ պիտի լիներ և ինձ էլ էին հրավիրել այդ միջոցառմանը, Գորիսի 130-ամյակ ու գրել էի Գորիս բանաստեղծությունը, այնքան պարզ այդ ժամանակ Գորիսը չէի տեսել, միայն հանրագիտանային տեղեկատվության վրա հենվել, հինավուր ծորան, խուտ լեռան մանջերնակոսող ծորում, Իմ երազների կանաչ հանգրվան դու Գորիս քաղաք ապանդ կավարում։ Դու մելիքանիստ ու քարվանսարա, դու ակների ջուր, դու քաղաք այգիս, դու իմ ձագեցոր և իշխանասար, լեռնածին հրաշքին չքնա Գորիս։ Կանչում, տանում են ծորերդ, մամրոտ, խոլ արծվաբույն են ժայռաբուրգերդ, սատանի կամուրջ և անհույս խութ են, լենք թեմուրների համար վեհերոտ, դու մելիքանիս դու քարվանսարա, դու ակների ջուր, դու քաղաք այգիս, դու իմ ձագեձոր և իշխանասար, լեռնածին հրաշ իմ չկնա Գորիս, Դավիթ բեկի պես ըմբոստ լեռներիդ, նժդեհի նման արծիվն է թառել, ու Տաթևի պես անառիկ վերդիդ, Հավերժի ճամփորդ մի հույս է վարվել, դու մելիքանիս դու քարավասարա, դու ակների ջուր դու քաղաք այգիս, դու իմ ձագեցոր և իշխանասար, լեռնածին հրաշք,
ինչը կնամ դորիս։ Սիրած յարս որոշ է, որը դունչ գա, դե խոսիր լարած բլբուլաս, սայիր սիրում սուլաս, աստղամուշատ երկուսազով, գսպասիր դիմասով. Աստղամուշատ երկուսազով, կսպասեիր դիմազով. Ne stăm pe barcii verai.
ինգորիտ, մասնավորապես ինգորին, այս սուրբա երեցիկ այս միջոցառումը եւ նախաձեռնելու եւ կայացնելու օրը ջերմացնելու համար, ինչպես կարելի է գոհարի հրավերը չընդունել քայլող հայուհի, հողևեն, հայեցի, եթերային, ազգագրական այս նախշազարդերով հանդերձ ծամեն մեկին չի սնսում։ Եթե գոհար օրինակ այս հանդերձները չակնի, սկսկան մի բան պակաս է։ Օրինակ ես էլ ինչպես որ աշխատան տարած չեմ ակրում, սկսում եմ ինչ-որ բան պակաս է։ Բայց գոհարի այս մոտեցումը ես ողջունում եմ, որ ինքը հենց կյանքում ամենօրյա, ամեն օր կրում է այս տարազը հայկական ծափարիքին գոհարի։ Ես երևի պատահականություն չէ, որ ինքը կրում է գոհար այդ թանկարժեք քարի անունը։ Եվ երջախումն է կոչել է անգին քարեր, անգին քարեր, գոհարները կամ են մեկը յուրաքանչյուրիդ աչքերում հենց սկզբից տեսա այդ արվեստը, որ ծորում է, եւ այն սպասումը, որ ես վայելեցի, հասկացա իսկապես ցանկալի հյուրեմ, շնորհակալ եմ ձեզ, իսկ երբ որ դուք մի անակնկալ մատուցեցիք արդեն սիրված ժողովրդականություն վայելող Վարդանուշի երգը դարձնելով Աստանուշի երգ, խոնարհում ես ձեզ, շնորհակալ եմ ձեզ։ Եվ ես այս ամեն նման առիթների համոզում եմ, որ իզուր չեմ ապրել, իզուր չեմ վերցնում գրիչը, իզուր չեմ վերցնում սազս, խոստանում եմ, որ հաջորդ անգամ ես կգամ աշուղական, զարհար տարազով, եւ մի անգամ եւս ուզում եմ ասել, որ ես համոզված եմ, որ քանի որ այս տարի Եղիշե Չարենցի հանճարեղ հայոց բանաստեղծի 125-ամյակն է, մի անգամ հնչեցնել նրա խոսքը, ով հայ ժողովուրդ քո միակ փրկությունն ու հովակական ուժի մեջ, իսկապես մենք կգա այդ օրը, որ կամախնվենք, եւ ուզում եմ իմ Եռագույն Դրոշ բանաստեղծության վերջին հիմնատոնը ասել ձեզ համար, ով դու համահայ, պարիր պատկոպար, թող որ ցնցա մեր սրբազան ոստան, հեզնծա լինի հայոց քաջացպար, միացյալ ազատ անկախ Հայաստան։ Շնորհակալություն եմ հայտնում նաև Տիկին Գայանին, տնօրենին, գեղեցիկ բարեկիրթ ընդունելության համար, եւ ուզում եմ վերջում, ամենավերջում ասել ձեզ, որ ես զգալով պատասխանատվություն լինելու մեծ նաշուղներ Սայաթնովայի, Ջիվանու, Շերամի, Շահինի աշուրտի հավասու գեղագիտական հետևորդների աշուղ, մեր օրի աշուղ, պարտավոր եմ իմ ստեղծագործությունների մեջ պահել ժամանակի շունչը, ռիթմը, ինչպես Չարենցիկ ասել, եւ կանգնել իմ ժողովրդի կողքին որպես մտավորական, հայ մտավորական, եւ ողորթել նրան դեպի պայծառկալիք, դեպի ճշմարտություն, եւ հավատացած եմ, որ իրապես գալու է այն օրը, որ հայը պարելու է պատվոպարը, իսկ պատվոպարը պահում է միայն քաջերը, հաղթած քաջերը, իսկ ամենավերջում իմ երախտագիտության խոսքը Հայաշուների միության, Սայաթնովա մշակութային միության նախագահ, Հանրային ռադիոյի Սայաթնովա աշուղական երգի վաստակավոր անսամբլի արվեստական ղեկավար Թոմաս Պողոսյանին, հենց որի նախաձեռնությամբ ու շնորհիվ ես ստացա աշուղ Աստանուշ պատվանունը, որը ավելի ինձ պարտավորեցրեց, որ ամեն օր ես ստեղծագործեմ եւ այդ գեղեցիկ երգերով, արդեն Սայաթնովա անսամբլով զարդարված երգերով գամ ու ներկանամ իմ ժողովրդին, որի կարկավոր ներկայացուցիչ այսօր դուք եք։ Շնորհակալ եմ բոլորին։ Մեր հին նորնատակների հիշատակների խնկարկումով եւ օրվա ջերմություն հողելով առաջնագծի մեր զինվորին, պաշտպանության ՍԵԿ բանակին, այո ՍԵԿ բանակին եւ հայոց ազգային բանակին։